Այո, սիրելի ռադիոլսողներ, գետական ցավ, իսկ Ստեփան Ղամբարյան այստեղ է, Ստեփան ջան, ասենք։ Ինչ կլինի ասել, ես գետակետ եկա։ Գետակը կես բերեց։ Գետակը բերեց։ Ստեփ ջան, ասում ենք բարի լույս, ուրախ ենք տեսնել քեզ այստեղ, կզրուցենք այսօր, կխոսենք եւ իհարկե մի փոքրիկ խաղ միասին կանցկացնենք, բայց ամեն ինչ սկսենք հերթականությամբ։ Սկզբից։ Սկզբից։ Իհարկե մենք խոսենք այն ինչ կա, հա, Ստեփ ջան, բաներ ուզում ասել ոնց։ Էս իմ ներքին ձայնն է անդադ, մեզ Ուրեմն մենք դերասան այն ինչ կապված է դերասանական քո գործունեության հետ մի քիչ ուշ ավելի կզրուցենք։ Ես հիմա ուզում եմ մի քիչ ավելի հետ գանք, որովհետև ուզում եմ մի քիչ ավելի ոչ այդքան գուցե բացահայտված կողմերի մասին խոսենք, գուցե ոչ այդքան կապված առասարակ բարի հետ։ Շատ երկար տաներ մինչ օրս էլ իհարկե ունեցել ես կապ բարի հետ։ Ես կխնդրեմ, որպեսզի մի քանի բառով այսպես շատ կարճ ներկայացնես, եւ հետո առասարակ անդրադառնանք այ ինձ մի քանի բառով այսպես տեղեկացնես մեզ կամ բոլորիս դոփապարի հայկական ֆեդերացիա։ Դոփապարի։ Ինչ է դոփապարը։ Կամ որ բառն է թարգմանած դոփապար։ Դոփապար, այսինքն դոփալ տեղում կամ չգիտեմ, այս մի խոսքով, լավ։ Հա, ես սկսել եմ պարել 6 տարեկանից առհասարակ, սկզբում չէի ուզում գնայի պարի, շատ ստիպողաբար ինձ ծնողներս տարան, ավելի ճիշտ կլինի ասել մայրս տարավ, հետո շատ սիրեցի, սկսեցի սիրել ես։ Այսպես, ահա, կներեք։ Եվ տենց կամաց-կամաց սկսեցի սիրել պարը, ու առհասարակ պարի հանդեպ սերը տեղից ծնվեց, հետո խորացա դոփապար, ինչ նշանակում դոփապար, դոփապարը դա ամերիկյան tap dance ոչն է, որը տենց թարգմանել են մի քիչ անհաջող։ Դա կապ ունի իռլանդական, այսինքն այո, անուղիղ անմիջական կապ ունի, որովհետև հա, հենց այդ նույն բանն է, նույն ոչն է։ Լավ, օքեյ, իսկ հայկական տարբերակը որն է, հայկական որ ձեր արա ձեռներս ընդ ոտերը հայկական հայկական տարբերակում որ խմած ես լինում կարևոր չի արդեն դեպ դեշ դեպ կարևոր չի դա դոփը թե չէ հա այսինքն դոփապար նաև փաստորեն կա այսպես հայկական ֆեդերացիա կա դու հանդիսանես ֆեդերացիայի նախագահ հա վերջերս ընդամենը 2-3 տարի առաջ հիմնեցինք այդ ֆեդերացիան եւ անցած եւ նախանցած տարիներին մեր ֆեդերացիայի հրավերով Երևանում էր գտնվում Իռլանդական ստեպի համաշխարհային ասոցիացիայի նախագահը Շոն Գավենը, որի աշակերտները պարում են հանրահայտ Lord of Dance այդ խմբերում, River Dance խմբում, որը շատ հայտնի դարձավ իրենց շոուներով, իռլանդական ստեպը տարածեցին այդ River Dance-ը եւ Lord of the Dance-ը, այստեղ master class-ներ արեց, վարպետաց դասեր արեց, եկան սիրողներ դոփապարի սիրահարներ, մարդիկ ովքեր իրենց պարախմբերում դաս են տալիս դոփապար, այսպես շատ հետաքրքիր անցավ բավականին, մոտ ապագայում երևի կհրավիրենք Միացյալ Նահանգներից որևէ մասնագետի, որևէ արտիստի, ով շատ լավ գիտի այդ մասնագիտությունը եւ կգա եւ master class-ի միջոցով կփորձենք զարգացնել, ակտիվացնել այդ ճյուղը Երևանում, Հայաստանում։ Իսկ առասարակ այդ նույն ֆեդերացիայում կամ շատ են այսպես մարդիկ, ովքեր շատ են առասարակ պարողները, դոփապարողները։ Շատ շատ է հետաքրքրությունը, բայց ինքնին մի քիչ դժվար ճյուղ է, բարի դժվար զարգացող տեսակը, որով ինքը ավելի շատ մեռնող հարություն առնող արվեստի ոճերի շարքում է, որովհետև ինքը շատ իրան շատ արագ սիրում է, հետո շատ արագ մոռացվում է եւ իր պատմությունն էլ է այդպես ժամանակի ընթացքում իրան շատ ինքը շատ արագ հայտնի է դարձել, հետո խամրել է, հանգել է, ոչ ոք չի զբաղվել, ու իհարկե պատերազմի պատճառներով էլ եւ ինչ որ տնտեսական խնդիրների պատճառով էլ համաշխարհային, հետո նորից զարգացում է ապրել, հետո նորից հետ զարգացում է ապրել այսպես, բայց հիմա շատ ակտիվ գործում է Միացյալ Նահանգներում եւ ամբողջ աշխարհում։ Այո, դե համենայն դեպս կարծում եմ, ես օրինակ լինեմ անկեղծ, ինձ շատ է դուր գալիս առասարակ եւ բարը եւ այդ որ տեսնում եմ, իհարկե միշտ հաճույքով եմ դիտում, որովհետեւ իրոք շատ սինխրոն այդ առասարակ ոդքերի այդ շարժումները, կարծում եմ շատ հետաքրքիր է։ Բայց հետաքրքիր է, թե Հայաստանում որքան պահանջարկ ունի։ Դե Հայաստանում բավականին, ես օրինակ ուսանողներին, որ դասավանդում եմ, իրանք շատ հետաքրքրված են, բայց հենց հերթը գալիս է նրան, որ պետք է արդեն զբաղվեն, ինտենսիվ սկսեն աշխատել, արդեն սկսում են հոգնել, շատ, որովհետև իրան շատ, իրան սովորելու համար շատ ժամանակ է պետք, եւ պետք է իրան շատ ժամանակ հատկացնել։ Իզուր չի, որ դոփապարի աստղերը զբաղվում են կամ սիրողները կամ դոփապարի մասնագետները, պարողները
զբաղվում եմ օրական 5-6 ժամից ավել։ Հա, այդքան պետք է պարապել։ Հա, դե բավականին ուրեմն դժվար է, բայց համենայն դեպս կարծում եմ տարածում կա, այսպես գտել է տարածում եւ էլ ավելի կլինի համենայն դեպս։ Ուրեմն որ ինքը շատ հետաքրքիր է, ինքը ջազի ճյուղ է նաեւ, որտեղ ինքը հենց ռիթմիկ արվեստ է եւ ջազից է առաջացել ավելի շատ, որովհետեւ այդ 20-րդ դարի սկզբին, երբ որ սևամորտները սկսել են պարել, ռիթմեր են պահել, մեկը նվագել է, մեկը ոտքերով ռիթմ է պահել, մյուսը թմբուկի վրա, այսպես էլ ինքը նաև իրան համարում են որպես ջազի ճյուղ։ Ահա, շատ լավ։ Ի դեպ նաև ես լավ հիշում եմ, որ նաև որոշ ֆիլմերում նույնպես գործածվում էր առասրակ, ի դեպ կատագերկական ֆիլմերում, եթե ես չեմ սխալում, Լեսլի Նիլսոնի ֆիլմերից մեկում էր գոլի պիստոլետում, եթե չեմ սխալում, ոչ իրան։ Ես շատ լավ հիշում եմ, եւ անգամ նաև հիշում եմ, շատ տպավորվել է, քանի տարի առաջ էր, որ Օսկարի մրցանակաբաշխության մեկի ժամանակ առասրակ նաև ցուցադրվեց այդ պարի իռլանդական այդ պարը։ Շատ նույնպես տպավորվել էր, քանի տարի, այնպես լավ հիշում եմ, եւ նույնպես այդ ֆիլմերում։ Մի խոսքով ինքը շատ լավ ոճ է եւ հաջողություն ենք մաղթում քեզ, Ստեփ ջան, այդ ոլորտում։ Իսկ հիմա մինչ անցնել արդեն հիմա փորձենք մինչ անցնենք դերասանականին, բայց միջանկյալ, հա, դերասանական միջև անցնելը, մի քիչ անցնենք երաժշտությանը։ Երաժշտությանը ինչու եմ ասում, երաժշտությանը, որովհետեւ այսպես մի փոքրիկ խաղ պետք է անցկացնենք քեզ հետ, առանցրակ մեր հյուրերը տարբեր խաղեր են անցկացնում։ Խաղը հետեւյալն է, մենք 3 հատ հատված ենք լսելու։ Ի դեպ ինչ ոճ են, կա ինչ որ ոչ որ երկի, ասեցի ջազ է սիրում, թե առասարակ ինչ է լինի լսում ես։ Ավելի շատ ոճեր, շատ տարբեր ոճեր եմ սիրում, ջազ, ֆոլկ, հա, ֆոլկ, հիմնականում ֆոլկ, ու վերջին ժամանակներում, որ մեր ազգային եւ ժողովրդական երգերը, որ շատ հետաքրքիր գործիքավորում են եւ այդ տեսակ են մատուցում, չգիտեմ, Կոմիտաս, ազգային, ժողովրդական, Սայատնովա եւ այլն, եւ այլն, այդ ոչ ինձ ավելի հարազատ է։ Շատ լավ, հիմա մենք լսելու ենք 3 այսպես երգեր։ Ինչ ոճ է, Արմեն, դա ասա։ Ինչ ոճ է, հայկական երգեր, այո։ 3 երգ ենք լսելու, Ստեփ ջան, եւ այսպես երգը ընդհատվում է, այնուհետեւ շարունակությունը 4 տարբերակ ասելու եմ։ 4 տարբերակից ճիշտը պետք է ընտրենք եւ 3 հատ է լինելու, եւ կհասկանանք, կհաղթես այս մրցույթում, թե ոչ։ Արփին միանշանակ օգնում է մեր հյուրին, Մոսը գրանցում է միավորները։ Մոսը գրանցում է, Արփին անպայման հյուրի հետ է, չէ, Արփի ջան, այսօր ուզում ես Ստեփանը հաղթի, թե։ Իսկ որ հաղթեմ ինչ որ մի բան կտակ, անտեսանելի մրցանակ, անտեսանելի մրցանակ են միշտ տալիս, են տալիս, են մարդը գնում է դա անլարելի ցավորվում իդե, ասենք մենք անտեսանելի մրցանակ ենք տալիս։ Լավ, ես կընդհատեմ, ես իմ պատկերացումներին որոշում որ մրցանակ, այ այտենց մարդկանց խափելով ման են գալի եւ հիմա ասենք, բայց մոսը մի բան գլխից կսարքի, որովհետեւ ինքը տենց ունի, չէ՞, անտեսանելի, բայց մի բան սարկած կլինի, լավ։ Եվ այսպես, եթե պատրաստ ենք, լսում ենք Ստեփ ջան առաջին երգը եւ այնուհետեւ 4 տարբերակը քեզ կասեմ, խնդրենք, գնացինք, խնդրենք։ Մանը մեկել ոտավոբիկ ու մրսել եմ ես սրտից, գիշերը վերայն սնարին։ Ուրեմն, ման եմ եկել ոտաբոբիկ ու մրսել եմ ես ծրտից, գիշերները իմ սնարին, եւ շարունակությունը։ Սնար։ Սնարը գիտես որն է, գլխա վերևը։ Ման եմ եկել ոտաբոբիկ։ Հա, ու պադուշկա, գլխա վերևը, բարձի մոտ, այսպես գլխա վերևի մոտ։ Ուզում եմ հասկանամ ինչա մտա, ինչա ծխել, որ ես գրել եմ։ Որ երկե, ա, գրել եմ մի կողմ, որ երկել։ Ծանր թմրանյութերի տակ է։ Գիշերները իմ սնարին, առաջինը, աչք չես փակել իմ մայրիկ, առաջի տարբերակը, երկրորդը, ման եմ եկել ոտաբոբիկ ու մրսել եմ ես սրտից, գիշերները իմ սնարին, աչք չի փակել իմ տատին, երկրորդ տարբերակը, երրորդը, ման եմ եկել ոտաբոբիկ ու մրսել եմ ես սրտից, գիշերները իմ սնարին, աչք չի փակել իմ քեռին, Արփի ջան, այդքան էլ ճիշտ, եւ չորրորդը, ման եմ եկել ոտաբոբիկ ու մրսել եմ ես սրտից, գիշերները իմ սնարին, աչք չի փակել խնամին։ Խնամին ամեն դեպքում։ Հա, լավ խնամի, այո։ Խնամին հետաքրքիր է, որ այտենց բարախաղի մեջ կբռներ։ Ուրեմն, աչք չես փակել իմ մայրիկ, աչք չի փակել իմ տատին, աչք չի փակել իմ քեռին եւ աչք չի փակել խնամին։ Երևի դրամա բանական է մայրիկ։ Մայրիկ, իսկ ինչու ոչ քեռին, չէ՞ որ կա ասացված։ Մեջ չէ քեռին կա, պետք է հա շոկոլադ։ Սնարը պետք է հա շոկոլադ։ Սնարը պետք է հա շոկոլադ։ Իսկ երբ որ գալիս է խնամին, ասում է ինչ քեռի, եի քանի կա խնամին։ Խնամը հատ պետք է քեռը, մեդ քեռը։ Քանի կա խնամին, քեռը պետք է շոկոլադ ամ գերի որ սնա։ Ահա։ Մայրիկ, մայրիկ։
Եկեք ընտրենք։ Իսկ ինչու ոչ տատիկ։ Ինչու ոչ, օրինակ, տես Արփին ասում է տատիկ։ Ինքը տատիկին լուրջ չի վերաբերվում։ Հասկացա։ Ինքը տատիկին ծաղրում է։ Տատիկը քնած է եղել։ Կողքի սենյակում տատիկը քնած է եղել։ Էս եկելա, լավ, ինչ տատին բայ կանամ դողեք քնեմ։ Տիկնա մամային ասա, թո մաման էլ ծնարի է։ Թո մաման։ Ստեփան Ղամբարյանը ընտրում է աչք չես փակել իմ մայրիկ տարբերակը, իսկ ճիշտ է թե ոչ այս տարբերակը, հիմա կլսենք բոլորս եւ կտեսնենք։ Առայժմ 00 եւ հիմա տեսնենք ինչ կլինի։ Մանը մեկ էլ հոտավ ոբիկ, ու մրսել եմ ես սրտից, գիշերներ այմ սնարին, աչ չի պակել իմ տատին, աչ չի պակել իմ տատին, աչ չի պակել իմ տատին, սա լուրջ բաներա ծխել ես։ Պրիտոն տատիկի։ Լուրջ բան։ Պրիտոն տատիկը մենակ։ Ամեն դեպքում ես ունեմ մեկ միավոր։ Պրիտոն, այս տղեն նորմալ է եղել, ինքը փաստորեն ուղակի ուզեցել է քնել, բայց հաշվելով որ տատիկը մի քիչ ծխած է եղել, գանգել է սնարի մոտ, ասում մի քնի, ինչ է քեզ պետք, ինչ է քեզ։ Արփի ջան, Արփին որոշակի առումով ճիշտ էր, ուզում էր քեզ Ստեփ ջան օգնել, բայց պարտվեցինք։ 1-0 առաջը պարտվում ենք այս խաղ մրցույթում եւ հիմա լսում ենք երկրորդ երկի հատվածը։ Ուրա։ Արավոտյան ժամը 7-ին կփախնեմ իմ սենյակից, կգամ սենյակդ կմտնեմ ու քնից քեզ կհանեմ, ամուր ամուր կհամբուրեմ, կնկոտ աչքերդ կշոյեմ, ստուրջն քեզ կմատուցեմ, շոկոլադ քեզ կուտեցնեմ, փոքրիկ մոքրիկ եմ, փոքրիկ մոքրիկ եմ, գնաց շարունակություն։ Բայց այդքան բաներ պատմում, որ ասել փոքրիկ մոքրիկ, փոքրիկ մոքրիկ։ Բայց ուզում եմ ասել, կարելի էր ասել փոքրիկ մոքրիկ ենք, նայվ էլ իր դեպքում փոքրիկ մոքրիկ եմ, շարունակությունը։ Փոքրիկ մոքրիկ եմ, նրան հատիկ եմ, մյուսը փոքրիկ մոքրիկ եմ, դժվար ապրուստ եմ, փոքրիկ մոքրիկ եմ, հարազատ թշնամի եմ, եւ փոքրիկ մոքրիկ եմ, անհայտ ծնված եմ։ Անհայտ ծնված։ Փոքրիկ մոքրիկ եմ, նրան հատիկ եմ, դժվար ապրուստ եմ, հարազատ չնամի եմ, անհայտ ծնված եմ։ Ստեփ ջան, դե ասա, անհայտ։ Սա բայց ի՞նչ կենցաղային երկեր ես ուզում։ Սա բավականին էսպես շատ հետաքրքիր անիմաստ կենցաղային երկեր։ Փոքրիկ մոքրիկ եմ, դժվար ապրուստ եմ, դժվար ապրուստ եմ, հարազատ չնամի, շատ տանից ված եմ, անհայտ ծնված եմ, փոքրիկ նրան հատիկ, նրան հատիկ եմ, չէ, ո՞րն է ավելի ռեյտինգային, նրան հատիկ եմ, ուստումա նրան հատիկ է, փոքրիկ մոքրիկ, բայց նայ փոքրիկ մոքրիկ եմ, ինչքան դժվար այդ խեղճ աղջիկն, դժվար ապրուստ եմ, ինքը դրա մասին ասում, դժվար ապրուստ եմ, փոքրիկ մոքրիկ, նրան հատիկ եմ, երևի նրան հատիկ եմ, նրան հատիկն էլ է փոքրիկ մոքրիկ, իչակին մոռացել ենք, լսի, բայց փոքրիկ մոքրիկ եմ, ինքը եթե փոքրիկ մոքրիկ է, անհայտ ծնված կարող է, էլ մի ապակող նորոշի առնել, չէ, բայց նա եթե, բայց դժվար է այսքան երկար պատմել ու անհայտ ծնվածի մասին խոսել, նրան հատիկ եմ ընտրում ես, նրան հատիկ եմ, Ստեփան Ղամբարյան ընտրում է նրան հատիկ տարբերակը, ճիշտ է թե ոչ, մենք հիմա կլսենք, առայժմ 1-0 պարտում ենք եւ ես հուսով եմ, որ հիմա կհաղթենք եւ այնուհետեւ կանցնենք երրորդ վերջին երկի հատվածին, գնացինք։ Մատուցեմ, շոկոլադ քեզ կուտեցնեմ, փոքրիկ մոքրիկ եմ, նրան հատիկ եմ, բրավո, բրավո, եւ այսպես 1-1 վերջի ռաունդը գնացին, մնաց վերջին երրորդ հատվածը լսենք եւ կարծում եմ բոլորը կլինի մի հարց, դա Արմեն միջև լսենք, Հասմիկը Դադոյան հարցում է, վայ Արմեն, այս երկրը որտեղից ես գտնում։ Հասմիկ ջան, դա շատ լուրջ է, որովհետեւ դա դեռ 20-րդ դարից է գալիս եւ ես դեռ շատ 20-րդ դարի սկզբից, եւ դեռ նոր էի ծնվել, ոչ ոչ ուտեսել եք 20-րդ դարի սկզբից նոր ծնվել եք, նախնադար ես դու, երբ որ մենք քարը քարին դիպչելով կրակ ենք ստեղծում, այդտեղ շատ ավելի ես ինքն գնում։ Դե լավ, մեկնաբանությունն էլ ասել, ես Սոնա Չերկեզյանի մեկնաբանությունն եմ ուզում ուղղել եւ ողջունել Ստեփանին, ողջունում ենք մեր հյուրին, շնորհակալություն, ես էլ եմ ողջանում։ Շատ լավ, եւ հիմա երրորդ վերջին հատվածն ենք լսում եւ Ստեփ ջան, 1-1 է, հիմա պետք է հասկանանք, հաղթում ենք թե ոչ, մենք ամենապես կփորձենք, որպեսզի դու հաղթես։ Ամեն ինչ կանենք, այո։ Արփին էլ գնացինք։ Արփ, բայց չէ, հա, ոնց որ չես ասում։ Չէ, ես դե հաղթելու ճանապարհին եմ, ինչո՞ւ։ Շատ լավ, լսեցինք։ Խեցիրու ցարփա, սիրտս ելանից, տանջվածում օլոց, ես մանեմ գալից, անցել են ժամը ինձնից, լուրջում եմ քեզնից, յարիս տեսնել եմ ուզում, սիրել, պարվել եմ ուզում, կրկել, համբուրել ուզեմ, գ
գրկել համբուրել կուզեմ, շարունակությունը, գրկել համբուրել կուզեմ, յարիս ես անվերջ սիրեմ, առաջի տարբերակը, գրկել համբուրել կուզեմ, գոնե յարիս կողքին լինեմ, երրորդը, գրկել համբուրել կուզեմ, հետո ուրիշ բան կուզեմ, և չորրորդը, իբս շարունակությունը տրամաբանական, գրկել համբուրել կուզեմ, հետո ծխեմ, կքնեմ, շուրկը գամ պատին, ծխել կնել ես կուզեմ, այդ բայց չկար, էլի շուրկը գամ պատի կողմ, կծխեմ ու կքնեմ, շատ, շատ, շատ լավ երկեր ես ուզում, այո, երկ է, հատկապես տարբերակներ, մի խոսքով, յարիս ես անվերջ սիրեմ, գոնե յարիս կողքին լինեմ, հետո ուրիշ բան կուզեմ, հետո ծխեմ ու կքնեմ, բայց համա, զգում ես ինչ-որ շարունակություն, հա, իմոտ դետ է, հա, ոնց որ, նայ, անվերջ սիրում է, հետո ուզում է, չէ, նայ, բայց մի քիչ է փոխվի, պետքա կողքը ուզում է լինի, հետո անվերջ սիրում է, հետո ուրիշ բան է ուզում ու վերջում ծխում քնում, Յարիս ես անվերջ սիրեմ, գրկել համբուրել կուզեմ, յարիս ես անվերջ սիրեմ, բայց դու պատկերացրու ես այդ յարի վիճակը, որ իրեն անվերջ, անվերջ սիրեն, բայց նրա ցանկությունն է կարևոր, ում ցանկությունը, կարևոր ցանկությունը, այստեղ տորմուզ է, ում ցանկությունը, նայ, որովհետև նա ինքը եթե գրկել համբուրել կուզեմ, այսինքն ինքը ուզում է հա գրկել, ուզում է իրեն համբուրել, ինքը ուզում է որ յարի կողքին միշտ լինել, այսինքն այսպես ռոմանտիկ երիտասարդ, ամենակարևորը որ ուզում է դրա մասին մենք իմանանք, այո, հետո ինչ որ ծխում քնում, այն կտա ռոմանտիկ է, ռոմանտիկ միշտ ամենաշատը հետաքրքրում է Արմենը, որ գրում է տարբերակները, որտեղ ոնց է մեկնաբանում, արդարացնում ու հուշում թե որն ընտրես, ամենակարևորը մեզ համոզում, այո, ես փորձում եմ ամեն, ես երկրորդ տարբերակի կողմնակից, որ երկրորդ, գոնե յարիս կողքին լինեմ, դու դրան ես, ոչ թե օրինակ հետո ծխեմ ու կքնեմ, չէ, Արմեն, հո, քանի որ այսօր թեմատիկան մի քիչ ծխացի է, կարելի է սոտիկի, չէ, պատկերացրու ես հետո ծխեմ, դու այդ Անդրի մաս, հետո ծխում շուրա գալի, ծխում քնում, ատե տատիկն է գալի, սնարին նայելու, չէ, ասում է ուր ես քնել, ուր ես քնել այդտեղը, հել, հել սնարի հետ նայենք, բայց տատին պատկերացրու ես անջատված նայել, անջատված գալիս, ես առաջարկում եմ առաջին տարբերակը, իսկ դուք երկրորդ, երկրորդ, օքե, գրկել մի ռոպե, գրկել համբուրել կուզեմ, Ստեփ ջան, դու ասում ես յարիս ես անվերջ սիրեմ, այսինքն չենք ընտրում, գոնե յարիս կողքին լինեմ տարբերակը, նո, չէ, նո, չես ում լսես, արդյոք, չէ, ինքը ուզում է անվերջ սիրի, կողքին կլինի թե հեռու, ուզում է սիրի, հերվից չի երկում ես, չէ, ուզում ասեմ կապ չունի այդ աղջիկը, ուզում է, չի ուզում, ինքը պետք է անվերջ սիրի, ինքը պետք է սիրի, Ստեփ ջան, Ստեփան Ղամբարյան ընտրեց յարիս ես անվերջ սիրեմ տարբերակը, ճիշտ էր դա թե ոչ, ոչ ոք այդ աղջիկը այսպես ցանկությունը չէլ հարցնում, լսենք, ճիշտ էր թե ոչ, գոնե յարիս կողքին լինեմ, ճիշտ նվերը մնացում ես, նվերը մնացում ես, Ստեփան ջան, Ստեփ ջան, մենք ցանկանում ենք, որ դու հաղթես, այո, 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 Ստեփ ջան, դե ոչինչ, համենայն դեպս կարծում եմ քո ուզածը շատ դրամաբանական էր, ավելի շատ ճիշտ էր, ինչ նորմալը, որովհետև ինչ պետք է առողջ տղամարդը ուզի, գրկել, համբուրել, ուզել, հետո յարին անվերջ սիրել, ոչ թե յարի կողքին լինել, այդ ինչ ստից բաները, չգիտեմ, որ երրորդ դարի չենք տխրում, կարևորը տատի, կարևորը տատի, մենք դեռ համագործակցենք Արմեն, մի խոսքով այս փորձությունը մոռացանք, համենայն դեպս մի քիչ պարտվեցինք, բայց ոչ մի խնդիր չկա, համենայն դեպս եւ այն մասն ենք առաջ, Ստեփ ջան, խոսենք մի քիչ դերասանական քո գործունեության մասին, ոնց ստացվեց առասարակ հայտնվել այս ամենում, իդեպ շատ հաջող, եւ նաեւ եթե չեմ սխալվում, մինչ օրս իհարկե այդ ամենը կա, հա, նկարահանվում ես, նախ ոնց սկսվեց եւ շարունակությունը, երևի շատ շատ, եթե ինչ որ բան, եթե շատ ես սիրում, դա ստացվում է ինչ որ մի պահի քո մոտ, ու քանի որ իսկապես ֆանատիկորեն եմ սիրում այն գործը, որով զբաղվում եմ, կլինի դա պարը թե դերասանությունը, իսկապես այնտենց շատ երևի հաջողակ լինելու գրավականն էլ շատ կարևոր է, եւ երևի ճիշտ տեղ պահին հայտնվեցի ճիշտ տեղում, եւ նկարվեցի, նկարահանվեցի, եւ լավ դերասանական կազմով, լավ ռեժիսորներով, լավ
չգիտեմ։ Դե ես քեզ հետ համաձայն եմ, որ իրոք հաջողության գրավականը անպայման պետք է գա, բայց նաև իհարկե կա տաղանդ, որովհետև եթե տաղանդը չլինի, որքան էլ դու հայտնվես ինչ-որ մի պահ հաջողության, հա, երևաս, այնուամենայնիվ, լավ, այդ մի հատով չի, էլի, այսինքն կոզմոս շարունակական է, իսկ շարունակական քեն սեր է, ժողովրդի կողմից, դա նշանակում է արդեն ոչ միայն հաջողությունն է, որը ի դեպ ես քեզ հետ համաձայն եմ, անպայման ունի նշանակություն, նաև արդեն այդ ոպել տաղանդ։ Ես ուզում եմ քեզ լրացնեմ, շատ ճիշտ բան ասացիր։ Ասում եմ, հաջողությունը ինչքան էլ հաջողակ լինես, այդ հաջողությունը մի օր կվերջանա։ Այո։ Իսկ եթե դու ինչ-ես զբաղվում ինքնակրթմամբ, ապա երբ որ հաջողությունը քեզ լքի, կմնա դատարկություն։ Ահա։ Ստեփ ջան, նաև ես գիտեմ, որ դու ոչ միայն այսպես արդեն, նաև դասավանդում ես, չէ՞, թե չեմ սխալվում, այ մի քիչ խնդրեմ, պատմես ոնց է ստացում առասարակ դասավանդելը, հեշտ են թե չէ, ուսանողները խելոք են պահում իրենց, թե ոչ։ Եվ դասավանդում եմ, մանկավարժական համալսարանում կուրս ունեմ եւ Պարարվեստի, այո, մանկավարժություն ամբիոնում, շատ, արդեն երկրորդ կուրսն եմ հավաքում, նախորդ կուրսի հետ շատ հետաքրքիր աշխատանք արեցինք, ավարտական քննությանը, քաշնազարը բեմադրեցինք և շատ հետաքրքիր ստացվեց, շատ լավ ներկայացում ստացվեց, վառ գունեղ, և հիմա երկրորդ անգամ ինձ վստահվեց կուրս, որ ես հավաքեմ եւ աշխատեմ ուսանողների հետ, բավականին հետաքրքիր կուրս, բավականին հետաքրքիր երեխաներ, տարբեր մարզերից, տարբեր կրթությամբ, տարբեր ընտանիքներից, ովքեր հավաքվել են մի գաղափարի շուրջ, ովքեր սիրում են պարել եւ մտածում են, որ հետագայում իրենց շրջաններում, իրենց գյուղերում, իրենց քաղաքներում կամ Երևանի որևէ, այո, կզարգացնեն պարը։ Շատ լավ։ Ստեփ ջան, եւ մեր այսպես մեր հատվածի, մեր հաղորդման վերջում խնդրեմ, որպեսզի առասարակ պատմես մոտակա քո պլանների մասին, ինչ է սպասում։ Ես գիտեմ, որ բավականին հետաքրքիր նորություններ դու ունես, խնդրեմ, որպեսզի մի կիսվես մի քանի բառով պատմես, որպեսզի բոլորը իմանան դրա մասին։ Մենք բոլորովին վերջերս շատ հետաքրքիր ներկայացում արեցինք Ազնավուր, այսպես է կոչվում, Գարիկ Հյոսայանի ջազ քարյակի հետ միասին եղա տեղի ունեցավ համազգային թատրոնում Ազնավուր ներկայացումը, համերգ ներկայացումը, որը շատ երաժշտական եւ շատ այսպես թատերականացված ներկայացում էր։ Մենք երեքով, ես, Նարեկը եւ Ալան պատմում էինք Ազնավուրի կյանքը, ամենա սկզբից, ամենա 1924 թվականից իր ծնված օրվանից մինչեւ իր հաղթանակը, որովհետեւ մեր թատրոնի քաղաքականությունը հետեւյալն է, որ մենք այլևս որոշել ենք միայն հաղթանակած պատմություններ հանենք բեմ, այսինքն ներկայանանք մեր հանդիսատեսին հաղթանակած պատմություններով, սրա վառապացույցը հաղթանակի գենեզիսն էր, որը հունվարին մենք, հունվարի 28-ին բանակի օրվան նվիրված մենք ունեցանք առաջնախաղ, և Ազնավուրը, այսպես մենք շարունակում ենք, և շատ հետաքրքիր ներկայացում էր, ուզում եմ հրավիրել բոլորին, ովքեր կլինեն Երևանում, հետևեն մեր խաղացանկին։ Դա երբ է լինելու։ Շուտ, մոտ նոյեմբեր ամսին անպայման խաղանք, և ուզում եմ մեր Լոս Անջելեսահայերին միաց շատ հետաքրքիր տեղեկություն տամ այս օրերին Հայաստանի մշակույթի կենտրոնի հրավերով Լոս Անջելեսում է գտնվում Երևանը, մենք ենք բեմադրության հեղինակը, մեր շատ սիրելի Կարեն Գևորքյանը, ով այնտեղ է, որովհետև մեր ուսանողներից մեկը, Տիգրան Վարդանյանը, Հայաստան պարախմբի ղեկավարը, վերաբեմադրել է Երևանը, մենք ենք ներկայացումը, եւ հոկտեմբերի 20-ին John Wayne Performing Arts Center-ում տեղի կունենա այս հետաքրքիր ներկայացումը Լոս Անջելեսի հայերին։ Սիրով հրավիրում եմ ներկա գտնվելու այս գեղեցիկ եւ շատ տոնական միջոցառմանը, վստահ եմ, որ նրանք, ովքեր վաղուց չեն եղել Երևանում, շատ կսիրեն եւ շատ կհավանեն այս հրաշալի ներկայացումը։ Շատ լավ, Ստեփ ջան, դե մենք էլ քեզ շնորհակալություն ենք հայտնում այսօր մեզ մոտ առավոտը անցկացնելու համար, քեզ մաղթում ենք նորանոր հաջողություններ, նոր բեմեր, նոր ֆիլմեր եւ իրոք հաջողությունը հաջողությունով, բայց քեզ բոլորը շատ սիրում են, նաեւ այսպես կարծում շատ հաճելի զրույց եղավ եւ անգամ մի փոքրիկ այսպես համը դուրս եկավ այդ պարտության պահով, բայց համդեպս մոռանում ենք դրա մասին, ոչ մի խնդիր չկա, էլ չենք հիշում։ Վերջ, հա, բրցանք, սա։ Այո։ Սա համար էիք ինձ կարծում։ Այո, ես կար։ Դե մենք ուզում ենք քեզ այդ նվերը տանք, բայց պաստորին չստացվեց։ Մնացտեր։ Հիմա ես ցույց տամ նվերը։ Այո։ Ամեն դեպքում դա իմն է։ Այո։ Տես ինչ նվեր ենք պատրաստել։ Բավականին ծանր է։ Ամեն ինչ արդար է, բանալիներն ա մեջը, բայց հիմա ես պետքա դնեմ ինձ մոտ։ Ու անլար է լիքավորվում։ Շատ լավ։
Դե Արփի ջան, Մոս ջան, ես ու Ստեփի հետ միասին մենք ձեզ հրաժեշտ տանք, դե մենք էլ լքենք ձեզ եւ Ստեփ ջան, եւս մեկ անգամ քե շնորհակալություն ենք հայտնում այսօր մեզ մոտ հյուր գալու համար։ Ես էլ ուզում եմ ձեզ շնորհակալություն հայտնել շատ արագ, սենց շատ հետաքրքիր ռոպեներ ունենալու համար։ Մենք էլ ձեզ ենք շնորհակալ առավոտը մեզ հետ սկսելու համար, Արմեն ջան, քեզ հետաքրքիր աշխատանքային օրվա շարունակություն։ Շատ շնորհակալություն, ձենք էլ Մոսի հետ քեզ նույնպես Արփի ջան, մաղթում ենք լավոր։ Երեքով եք գնում։ Ուզում ես Մոսն է գնա մեր հետ։ Ես էլ գնամ, հայ։ Ամեն դեպքում մի տեսակ սովորել եմ։ Տեղը դրեց Արփին, այսինքն տեղը դրեց։ Տեղը դրեց։ Մի ոպե այս, գիտես ինչ արեց, դոփապար արեց հենց նոր։ Գնաց Մոսը, բայց կգա շուտով։ Արփին Մոսին դոփապար արեց հենց նոր։ Yellow Stones Nazanyar. Welcome to the Radio Jam.